Ողջույն։ Factor TV-ի տաղավարում հյուրընկալել են քաղաքագետ Սարո Սարոյանին, բարև ձեզ, պարոն Սարոյան, երեք ազատության հրապարակում տեղի ունեցավ Ռոբերտ Քոչարյանի դաշնակցության, ինչպես նաև վերածնվող Հայաստան կուսակցության հարավակը, նրանք դաշինք են կազմել ընդդիմադիր դաշտում Հայաստան անունը կրող, ընդհանրապես ինչպես է գնահատում այս ուժի շանսերը առաջկա խորհրդանական ընտրություններ։ Դե խորհրդանական ընտրություններին ուրեմն մասնակցելով իրենք ըստ էության այդ ցանակշիռ, այսպես ասած, ներկա վարչախմբին անդիմադիր ուժի տպավորությունն են փորձում թողնել եւ ըստ էության ուրեմն ներկայացված կլինեն ազգային ժողովում։ Տպավորություն բառնեք օգտագործում, արդյոք իսկապես ցանակշիռ հակակշիռ չի այս իշխանության այդ բևեռը։ Ոչ, ցանակշիռ հակակշիռ չի, որովհետև իրենք ըստ էության արտաքին քաղաքական կուրսի վարման տեսանկյունից նույն դաշտում են գործում, իսկ հիմա Հայաստան ներքաղաքական կյանքը պայմանավորված է արտաքին ուրեմն քաղաքական գործընթացներով, այստեղ որևէ տարբերություն չկա։ Նույնիսկ նկատի ունեք, պետք է խնդրեմ բացի։ Նկատի ունեմ, որ ըստ էության այնինչ որ ուրեմն ռազմավարական համագործակցություն ասվածի տակ կա արտաքին քաղաքական դաշտում Ռուսաստանի հետ կապված հարաբերություններում, երկուսն էլ ըստ էության նույն դաշտի ուրեմն միավորներ են եւ նույն կերպ են պատկերացնում Հայաստանի ուրեմն առաջիկա տարիների քաղաքական ընթացքը, աշխարհաքաղաքական ընթացքը, եւ այդտեղ Ռուսաստանի հետ հարաբերությունները ուրեմն առանցքային նշանակություն են իրենց համար։ Ռուսաստանը մնում է որպես հիմնական քաղաքական գործոնը, որի խոսքից է կախված Հայաստանի այս կամ այն կերպ ուրեմն զարգացումները, ամեն ինչ պայմանավորված է Կրեմլով, երկուսն էլ ուրեմն իրենց տեսանկյուններով, իրենց պատկերացումներով, բայց ամեն ինչ կապում են Մոսկվայի հետ։ Ես երեկ նկատեցի Քոչարյանի թիկունքում կանգնած կար մի գործիչ, օրինակ, որ հայտարարում էր միութենական պետություն պետք է կազմել Ռուսաստանի հետ։ Ինչ է կարծում, եթե Քոչարյանը տեսականորեն, հա, մեծամասնություն վերցնի ազգային ժողովում, ի՞նչ գործընթաց կարող է լինել արտաքին քաղաքականությունը Հայաստանի, ինչպես կփոխվի։ Ես չեմ գտնում, որ իրենց ուրեմն կառավարության կազմելու այդ գործընթացը իրենցից է կախված կամ մեր հանրությունից է կախված։ Ես հակառակը գտնում եմ, որ հենց նույն Ռուսաստանն է այստեղ պայմանավորում ուրեմն համար առաջի ուժը ով է լինելու, համար երկրորդը ով է լինելու։ Այնպես որ դրանից հենց այստեղից է պետք վերլուծել, հասկանալու համար Հայաստանը դեպի ուր է ընթանալու, ուրեմն սուր կոնֆրոնտացիոն ճանապարհով, ուրեմն Թուրքիայի հետ հարաբերություններում, Ադրբեջանի հետ հարաբերություններում, թե ուրեմն ճակերտի մեջ համագործակցային հարաբերություններ հաստատելով Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, այդ հայ-թուրքական մերձեցման ինչ որ գործընթաց։ Բայց այստեղ կարծես թե Փաշինյանի Քոչարյան տեսակետները որոշակի տարբերվում են։ Իհարկե, ես դրա հենց այդպես եմ դա եմ հենց նշում, կախված նաև Ռուսաստանը որ ճանապարհը կընտրի, տվյալ քաղաքական ուժն էլ ըստ էության այս կամ այն կերպ ուրեմն բացարձակ մեծամասնություն կկազմի, որպեսզի վարչապետ ընտրի, նկատում եմ դաշինքների եւ այլնի միջոցով։ Հասկանալի, այս շրջանում մենք Ռուսաստանից եկած հայտարարությունները, եթե փորձենք համակարգել տարածաշրջանային իրադրության հետ կապված, խոսք է գնում ապա շրջափակման մասին, տնտեսական ուղիները բացելու մասին, արդյոք այդպես է եւ այս պարագայում ընտրությունը ում վրա կկանգնի։ Արտաքնապես այդպես է եւ դրա համար ուրեմն Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի շանսերը շատ ավելի մեծ են, բայց չմոռանանք, որ դրա հետ մեկտեղ կան ուրեմն կուլիսներում կամ ստվերում տեղի ունեցող բոլորովին այլ գործընթացներ, Սյունիքում ռազմաբազայի հիմնման հետ կապված, Ադրբեջանի հետ կապված հարաբերությունների, Նախիջևանի հետ կապված հարաբերություններ, Թուրքիայի հետ անգամ ուրեմն աշխարհաքաղաքական բոլորովին այլ զարգացումների այդ բանը, այդ բեռնվածությունը դեռևս մնում է սուր արճակատման։ Իհարկե վերջի մեկ շաբաթ, վերջի այդ օրերի գործընթացները հատկապես Սևսորյան տարածաշրջանում էլ ցույց են տալիս, որ ուկրաինական այդ թնջուկը արտաքին որոշակի ուժեր տարան դեպի Մարում եւ այդտեղ ուրեմն
դուրս եկավ ռուս-թուրքական որոշակի կոնֆրոնտացիոնելի հանգամանքի խնդիրը, բայց դա կապ չունի այն գործընթացները, որոնք կան դեռևս մնում են, պահպանվում են մեր ուրեմն բանակի հետ կապված, ուրեմն հայ-ռուսական համատեղ զորախմբի հետ կապված, հոփ համակարգի հետ կապված եւ այլն, այդ ինչպես նշվել է երկու հենակետյունիկում եւ այլն, դրանք ռազմաբազայի նախերգանքն են, նոր ռազմաբազայի նախերգանքն են, եւ այս ամեն ինչը պայմանավորված է արդեն Քոչարյանի գործոնով։ Եթե զարգացումները ընթանան առաջիկա երկու ամսվա ընթացքում, այնպիսի զարգացումներ, որոնք ավելի սուր արճակատման խնդիր կառաջադրեն Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններում, այդտեղ ուրեմն Քոչարյանի գործոնը շատ ավելի բարձր կլինի։ Դա անպայման չի, դա չի նշանակում, որ բացարձակ մեծամասնությունը ինքը կկազմի, դա նշանակում է, որ այն տոկոսները, որոնք այլ ուժեր ուրեմն նույնպես կունենան, հնարավորություն կտան, որպեսզի Քոչարյանը այլ ուժերի հետ միասին համատեղ ինչ-որ կառավարություն կազմելու հնարավորություն ունենա։ Հիմա ինչ դեր է խաղալու Քոչարյանի այս դաշինքը, ձեր ասած այդ համատեքստում, հա, արտաքին քաղաքականության, եւ մտահոգիչ մի բան, որ դուք Հայաստանի ներքաղաքական իրադրությունը, այդ հնարավոր պայքարը ձևակերպում եք բացառապես արտաքին շղարշի ներքո, Հայաստանում չկա ներքին քաղաքականություն այդ իմաստով։ Ցավոք սրտի պատրաստմից հետո գրեթե չկա։ Ովքեր էլ ներքին որոշակի շարժեր իրականացնում են, իրենք կամ լավ չեն պատկերացնում արտաքին հարաբերությունների դրամաբանությունը, կամ որքան էլ պատկերացնում են, բայց փորձում են ինչ-որ այլ երանգ ստեղծել։ Ամեն դեպքում քաղաքական ուրեմն գործընթացներում արտաքին գործոնը ամենամեծ ուրեմն էֆեկտ ապահովող, արդյունք ապահովող ուրեմն իրավիճակն է ստեղծում Հայաստանում, եւ այդ տեսանկյունից հենց վերադառնալով ձեր նախնական հարցին, պետք է ասեմ, որ այդ տեսանկյունից է պետք նայել, որ Հայաստանում ըստ էության թե Նիկոլ Փաշինյան, թե Ռոբերտ Քոչարյան, եւ այդ ընդհանրապես այդ երկբևեր ուրեմն քաղաքական հարաբերակցությունը, որ ստեղծվել է Հայաստանում, դա Ռուսաստանին ձեռ է տալիս, եւ ձեռ է տալիս այն անգամ այն տեսանկյունից, որ երկու ամիս ժամանակ նա ունի կողմնորոշվելու եւ որոշելու, թե որ կուրսով է նա ուրեմն իր արտաքին քաղաքականությունը իրականացնելու Կովկասում։ Այսինքն դրանից ելնելով նաեւ ընտրություններում հաղթողն է ի հայտ գալ Ռուսաստանի այդ պատկերացումից։ Այո, հենց վերլուծելու խնդիր երկու ամիս հետո մենք ունենանք, հասկանալու համար Ռուսաստանը որ ճանապարհով է ընթանում Թուրքիայի հետ իր հարաբերություններում։ Այ ես ուզում եմ ասել ոչ թե պաշար հետևանքային կապերը այստեղ է պետք գտնել, այ մեր ընտրությունների միջոցով նաև պարզ կդառնա, թե ուրեմն առաջիկա ամիսներին ինչպիսի հարաբերություններ են լինելու Թուրքիայի եւ Ռուսաստանի միջեւ։ Ստացվում է գաղափարական մրցակցություն չենք տեսնելու, եւ երկբևեր այդ ձեր ասած ձևակերպումը Քոչարյան Փաշինյան արդյոք կատաղի պայքար է վերածվելու, արդյոք այդ պայքարը լինելու իրական պայքար, եւ գաղափարական մրցակցությունը այդ պարագայում արդյոք շարքից դուրս չի գալու միանգամից։ Դե գաղափարականը մի կողմ, նախ ասենք որ ծրագրային չի լինելու, ամեն դեպքում ծրագրային հիմա էլ տեսնում ենք, որ մարդիկ կենտրոնացել են անձերի վրա, փորձում են հասկանալ, հիմա էլ այդ հայկական ավանդական, քաղաքական ավանդական ուրեմն գիծ է, եւ անձերով են որոշում, բայց ծրագրեր չի լինելու, ծրագրերի շուրջ բանավեճեր ըստ էության չեն լինելու, բայց գաղափարական առումով ըստ էության կա որոշակի տարբերություն, արդյոք հայ-թուրքական մերձեցումը իրենից ինչ է ներկայացնում մի բան, եւ ուրեմն Թուրքիայի հետ սուր արճակատումը գաղափարական առումով իրենից ինչ է ներկայացնում, այստեղ գաղափարական բախումներ կան, եւ այս տեսանկյունից իհարկե Նիկոլ Փաշինյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ուրեմն դիսկուրսները ինչ որ առումով տարբերվելու են։ Նա պարոն Սարոյան, ինչպես է Ռուսաստան միջամտելու Հայաստանի ներքաղաքական պրոցեսին, այսինքն եթե պարզ հայացքով նայենք, տեղի ունենալու նախ քարոշչություն, նախ ընտրական շրջան, ապա բուն ընտրության օրը քաղաքացիներ գնալու են քվեաթերթիկը գցելու են, հա,
տուփի մեջ եւ հաջորդ օրը ստեցյան արդյունքները պարզ են լինելու։ Այսինքն այդ միջամտությունը ինչպես է լինելու, արդյոք սա մաքուր ներհայաստանյան process չէ՞ զուտ քվեարկության կարգը, այսինքն արտաքին միջամտության ձևակերպումն եմ ուզում հասկանալ, հա՞։ Ինչպես է Մոսկվան ձևավորելու իշխանություն Հայաստան։ Արդեն իսկ այն քաղաքական իրավիճակը, որ ստեղծված է, որտեղ ուրեմն հանրությանը մեդիա դաշտով ներկայացվում է, որ կամ մի կողմից Նիկոլ Փաշինյան, մյուս կողմից Ռոբերտ Քոչարյան, սա արդեն իսկ Ռուսաստանը հասել է իր առաջին նպատակին, գլխավոր նպատակին, որտեղ երկու խաղացողներն էլ եւ երկու միավորներն էլ խաղում են հենց իր դաշտում։ Քաղ տեխնոլոգիաներով քարոշչություն։ Դե հենց այսօր էլ երեկել վաղնել այդ քարոշչությունը ներկայացնում է այդ նախկինից եկած ծևեր, սպիտակներ, ուրեմն կապիտուլյանտ, թե ուրեմն մերժված եւ այլ եւ այլ, այդ նախկին ներկա այդ հարաբերակցությունը հնարավորություն է տալիս, որ հիմա էլ ծանրակշիռ այդ բանը վերափոխվի, երկու նժարի վրա բերվի, եւ այստեղ խաղը, այդ խաղը հնարավորություն է տալիս գնալ միջև կոնկրետ բուն ընտրությունների օրը, այ ընտրությունների օրը, թե ով առավել ով պակաս կլինի, դա ընդհանրապես մի քանի տոկոսների տարբերությամբ կարող է լինել, բայց ուրեմն այն շեմը, որի չացվում է, որ կուսակցությունները, այլ կուսակցությունները, որ մասնակցելու են եւ երրորդ, չորրորդ, ինչ որ կուսաբան են ձևավորելու, խմբակցություն են ձևավորելու ազգային ժողովում, դա արդեն հնարավորություն է տալու որոշել, թե կոնկրետ որ ուրեմն Նիկոլ Փաշինյանի թիմն է կառավարություն կազմելու, թե Ռոբերտ Քոչարյանի թիմն է կառավարություն կազմելու։ Այստեղ երրորդի գործոնը էլի էական է, որը մենք լավ գիտենք, որ նման կարգի բուֆեր կամ նման կարգի այդ ծառայությունները մատուցող ուրեմն շրջանակ Հայաստանում միշտ եղել է ԲՀԿ-ն, նախորդ բոլոր նախորդ վերջի մի քանի ընտրություններում ԲՀԿ-ն հենց այդ դերն է կատարել, նա ուրեմն գնացել է այդ ինչ որ հավասար, այսպես ասած, նժարներ են ներկայացվել, ԲՀԿ-ն որ նժարի վրա իր կշիռը ավելացրել է, դա ըստ էության կազմել է այդ կառավարությունը։ Հիմա մենք տեսնում ենք, չէ՞, որ ԲՀԿ-ն թե այս դաշտում, թե այն դաշտում խաղ ունի, և այդ խաղը իրենով պայմանավորված չի, դա հենց Ռուսաստանով է պայմանավորված։ Երբ որ գա համապատասխան օրը, Ռուսաստանը ինչ-որ որոշում կայացրեց, ԲՀԿ-ն համապատասխան տրամաբանությամբ, մեկնաբանություններով անցնելու է տվյալ ճամբարի կողմը, կամ Փաշինյանի կամ Քոչարյանի, և իշխանության հարցը լուծվելու է այդ ձևով։ Այո, իհարկե, հենց այդպես է լուծվելու, այնպես որ դրանք քաղ տեխնոլոգիաներ են։ Չմոռանանք, որ վերջի պարագայում գոնե կենտրոնական ընտրական հանձնաժողովը կա ու կա ուրեմն ինչ որ շտրիխներ ավելացնելու համար, բայց ինչ եմ ասում շտրիխներ, որովհետև բուն գործընթացը արված է արդեն, մեր հանրությանը մատուցված է, որ ուրեմն այսպես ասած արմատական պայքար է գնում ինչ որ տարբեր ուժերի միջև, բայց իրականում իմ խոսքից հենց բխում է, որ չկա այդպիսի տարբերություն, որովհետև եթե Ռուսաստանը, Կրեմլը կոնկրետ իր շահերից ելնելով արդեն իսկ հասել է այնպիսի իրավիճակի, որտեղ երկուսն էլ իրեն ցանկալի միավորներ են, այստեղ ընդհանրապես ընտրության կատարման, ընտրության արձանագրությունների կազման հետ կապված խնդիր կա ԲՀԿ-ի կողմնորոշման այդ որոշումը կայացնելը, որը էլի իր ձեռքում է գտնվում։ Հետաքրքիր է, խորհրդանում կհայտնվեն այնպիսի ուժեր, որոնք այսպես ձևակերպեն Կրեմլի կամ Մոսկվայի գծից դուրս են, եւ օրինակ կան ազգային ժողովրդավարական բևեռը, որը գիտենք բավականին խիստ քննադատում է Արամ Սարգսյանի հարաբերություն, կուսակցությունը նաեւ բավականին այդ հռետորաբանությամբ հանդես գալիս Արման Բաբաջանյանի հանուն հարաբերության կուսակցությունը, արդյոք նրանք, որոնք ոչ Մոսկվայա հաճո, հա, օրինակ ելույթներ են ունենում, տեղ կունենան այս խորհրդան։ Նախ այնպես չի, որ ուրեմն Կրեմլին ոչ հաճո ցանկացած ելույթ նշանակում է, որ Կրեմլի ձեռնացու ու միավոր չի, ուշ չի։ Դա այդպես չի, նախկինում էլ այդպես չի եղել, դրանք տեխնոլոգիաներ են հենց բան, բայց դա մի կողմ ենք թողնում։ Իսկապես Բայդենի հայտարարությունից, ցեղասպանության ճանաչման հետ կապված հայտարարությունից հետո որոշակի իրավիճակ է փոխվել կապված ամերիկյան քաղաքականության հետ հարավային Կովկասում, ընդհանրապես ընդհանուր առմամբ արևմուտքի քաղաքականության հետ, եւ այստեղ իսկապես որոշակի
ուրեմն նրբություններ կան եւ կարող են դրանք արտահայտվել այս ընտրությունների ժամանակ։ Այդ տեսանկյունից իհարկե հնարավոր է, որ 4-րդ ու 4-րդ միավոր ազգային ժողովում անցնող հնարավոր է լինի բոլորովին այլ դաշտից, Կրեմլի ուրեմն վերահսկողությունից դուրս, կամ Կրեմլի թույլտվությամբ, կամ Արևմուտք Ռուսաստան ուրեմն փոխհամաձայնությամբ ինչ որ մի այլ միավոր ուրեմն նույնպես մտնի քաղաքական դաշտ, այսինքն խորհրդարանական ուրեմն ուժ դառնա, որը մի այլ հաշյան է։ Մենք գիտենք ուրեմն արտախորհրդանական ուժերի ակտիվությունը եւ այլն, բայց մի բան է այդպիսի ակտիվությունը, մի բան է խորհրդարանում արդեն ներկայացված լինելը։ Այդ տեսանկյունից հնարավոր է, որ առաջի անգամ ուրեմն լիարժեք արևմտյան ինչ որ մի միավոր ուրեմն կամ փոխհամաձայնությամբ կամ այլ ուրեմն հանգամանքներից ելնելով ներկայացված լինի խորհրդարանում։ Դուք կարող եք տալ այդ ուժի անունը, որի այսպես իմանալով նրա անցած ճանապարհը, նրա կառուցվածքը, հնարավորությունը, ռեսուրսները, քաղաքական հռետորաբանությունը եւ նաեւ այն թե հարությունը ինչպիսի աջակցություն է ցույց տալիս այդ գաղափարախոսությանը, ասեք թե որ քաղաքական ուժը կարող է լինել այդ 4-րդը, այսպես ձևակերպենք, ոչ պրոռուսական ուղղվածության։ Չէ, ես դա չեմ կարող ասել։ Դա մի տեսակ արդեն ուղղորդվող բանկը դառնա։ Այն ինչ որ ես ասում եմ, դա ապացուցվածել է արդեն։ Իրենց քաղաքական նկատի ունեմ պրոկրեմլյան այդ իրավիճակը, որ ես նկարագրեցի, կամ պրոռուսական, դրանք արդեն ապացուցված են, այստեղ ապացուցելու բան էլ չկա։ Իրենք ըստ էության ամեն կերպ բավարարել են եւ բավարարում են ռուսական շահը, բայց եթե ես հիմա փորձեմ պրոարևմտյանը այդտեղ ներկայացնել, դա ուրեմն դրա ապացուցելը շատ դժվար է, որովհետեւ ես իմ խոսքի սկզբում էլ ասեցի, որ եղել են բազում օրինակներ միջայժմ նախկինում էլ, որ ներկայացել են ընդդեմ Կրեմլի կամ ընդդեմ Ռուսաստանի, բայց իրականում սպասարկել են նույն ռուսական շահը։ Հա, հիմա Հայաստանի ինքնիշխանության կամ անկախության տեսանկյունից ձեր նկարագրած պատկերը բավականին դաժան է, եթե տվյալ երկրի իշխանությունը ձևավորվում է արտաքին միջամտության տեսքով, հա, կա դրանից ինչ-որ լուծում, ելք, թե մենք դատապարտված ենք ունենալ իշխանություններ, որոնք Մոսկվայի կամ Կրեմլի քարտեզով են գծված։ Այս պայն իհարկե շատ վատ բան եմ ասելու, վատ գնահատական եմ տալու, բայց այս պայդրությամբ այդպիսի ներուժ ես չեմ տեսնում։ Այդ ներուժի համար, այդ ներուժը ոչնչացվեց Ղարաբաղյան երկրորդ պատերազմով, մարդիկ անգամ ապակողնորոշվեցին քաղաքական հայացքներում իրենց, ապագայի հետ կապված եւ այլն։ Այսօր իհարկե շատ մեծ ուրեմն թվով քաղաքացիներ, շատ մեծ թվով քաղաքացիներ ինչ որ առումով հիասթափված են, ապաթիայի մեջ են գտնվում, ապակողնորոշված են, այդ գործելու ջիղը կորել է եւ այլն, եւ այդ մարդիկ հնարավոր է չմասնակցեն ընտրություններին շատ մեծ թվով։ Այն մարդիկ, ովքեր իրականում հենց Հայաստանի սուբյեկտայինության հետ կապված դերակատարում կարող էին ունենալ, այդ մարդիկ հիմա այդ համախմբվելու ճանապարհները դեռևս չկան, այդ ելքերը դեռևս չեն երևում։ Եվ այդ տեսանկյունից ես առաջիկա 2 ամսվա ընթացքում դեռևս չեմ տեսնում այնպիսի իրավիճակ, որտեղ մենք ներքին սուբյեկտայինության ինչ-որ նոր ներուժ ձևակերպենք, քաղաքական դաշտում կիրառենք, բայց մի քիչ ավելի մեծ ապագայի տեսանկյունից իհարկե այդպիսի բաներ, այդպիսի գործընթացներ ի վերջո տեղի են ունենալու, եւ այդ դրանք հատկապես տեղի են ունենում այդ սուր գոյութենական այդ վտանգների ժամանակ, որոնք մի կողմ են թողնում այդ բոլոր միֆերը, այդ թվում փրկիչների հետ կապված, արտաքին աշխարհի հետ կապված, եւ ազգը իր մեջ ներուժ է գտնում ուրեմն սեփական վարքով, սեփական քաղաքական ապագան կառուցելու համար։ Հայաստանակենտրոն օրակարգի մասն եք։ Այո, Հայաստանակենտրոն օրակարգ։
Մի մեջբերում, ես իշխանության եմ եկել 98 թվականին եւ չեք կարող բերել մեկ օրինակ, որ հաշվի արդարեմ տեսել նախորդ իշխանության որևէ ներկայացուցիչ չի հանդեպ։ Մի օրինակ, մի բան, որը գոյություն չունի։ Ահա, այսպես է Ռոբերտ Քոչյանը պատասխանում է լրագրողի հարցին, որ նախկին հա իշխանությունների կամ ընդհանրապես գալով իշխանության նախկինների նկատմամբ հաշվի արդար կտեսնի, իսկապես լրագրողը գոյություն չունեցող հանգամանքի վերաբերյալ այդ հարցը տվել, այսինքն Քոչարյանը հաշվի արդար տեսել է իր նախորդների նկատմամբ, կան այդպիսի փաստեր։ Բայց ձեր խոսքը այն ավանդական հայկական, ուրեմն, ինչ ասեմ, մշակույթին վերաբերող ուրեմն իրավիճակի նկարագրում։ Ես այդ դա ինչ պիտի պատասխանեմ։ Ես կարող եմ հակառակ ասել, որ այդ տրամաբանությունից դուրսն է իրական քաղաքականը։ Իսկ այդ տրամաբանությունից դուրսը, որ այն ինչ որ հանցանք է, պետք է պատժվի, պատասխանատվության կանչվեն մարդիկ։ Այստեղ նախկին են, նախկին չեն, պատժել եմ, չեմ պատժել, դա ուրեմն հակաիրավական, հակաքաղաքական բան է։ Եվ Փաշինյանին մեղադրում են մի բանով, որ կար մի կոնսենսուս նախկին նախագահների իշխանությունների միջև, որ ով էլ գար իշխանության իր նախկին նախագահին կամ նախկիններին, այսպես ասենք, չի պատժում, իսկ Փաշինյանը խախտեց այդ կոնսենսուսը, Քոչարյանը նստեց բանդ եւ այլ եւ այլ։ Ոչ, Նիկոլ Փաշինյանը չի խախտել հենց այդ ավանդական հայկական դրվածքները։ Չի խախտել եւ խախտելը կլիներ նա, երբ որ դատավճիռ կլիներ եւ քրեական պատասխանատվության կենթարկվեր որոշակի անձ։ Ընդհակառակը Նիկոլ Փաշինյանը շարունակել է հենց նույն այն քաղաքականությունը, որ վարել է Սերժ Սարգսյանը, որ վարել է Քոչարյանը, որ վարել է Լևոն Տեր-Պետրոսյանը, որի ժամանակ ուրեմն կա ոչ թե քրեաիրավական պատասխանատվության խնդիր է առաջ դրվում, այլ քաղաքական ուրեմն նպատակահարմարության հետ կապված խնդիր է դրվում։ Այստեղ որևէ տարբերություն չկա, հենց դա եմ ասում։ Քոչարյանի արդարացումը նկատի ունեք այդ քաղաքական նպատակահարմարությունն ասելով։ Չհասկացա հարցը։ Քոչարյանը արդարացվեց, չէ՞, դատարանի կողմից քաղաքական նպատակահարմարություն, եւ ասում եք դա նկատի ունեք։ Իհարկե, երբ որ բերվում է, թե Նիկոլ Փաշինյանը խախտել է, այդ խախտել ասածը հնարավոր կլներ իրապես ձևակերպել, եթե լիներ դատավճիռ, դատական ակտ։ Մենք չունենք այն դատական ակտը, որը հնարավորություն կտա ասելու, որ նախկինները կատարել են ինչ-որ հանցանքներ եւ դրա համար պատժվել են։ Մնացածը արդեն քաղաքական հաշվի արդար է, բայց ոչ իրավական։ Մենք դրա համար եմ ասում, մենք այս դիսկուրսից պիտի դուրս գանք։ Դուք նշում եք հենց ավանդական հայկական արատավոր մշակույթի կոմպոնենտ, բաղադրիչ, եւ այդ բաղադրիչով փորձում եք իր բան ուրեմն ներկայացնել քաղաքական զարգացումներ եւ այլ եւ այլն։ Ես ասում եմ, որ այ նաեւ մեր հանրությունն է ասում, երբ որ պահանջ է ներկայացվում, որ պետք է նախկիններին պատժել, դա ոչ թե այսպես պատժելու մասին է խոսքը, ասֆալտին փռելու եւ այլ այսինքն մարդիկ ամբիցիաներ ունեն մանկությունից չբավարարված, հիմա երևի փորձում են իրենց այդ պակասորդը, անվտանգության պակասորդը, լավ տղա չլինելու պակասորդը լրացնել այս կերպ։ Բայց նորմալ պետական գործիչը, քաղաքական գործիչը այդպես չի, չէ՞, հարցերին նայում, եթե կա հանցանք, պետք է քրեաիրավական պատասխանատվության ենթարկվեն։ Հիմա այս պարշի ինստիտուտը գործել է Հայաստանում։ Ես ասում եմ, որ չի գործել։ Այն ինչ որ դուք եք նշում, դա բացարձակ կապ չունի իրական պատժի եւ պատասխանատվության հետ։ Այս խաթարումը գնացել է մեր մարտիկը, մեր ժողովրդն էլ ըստ էության հենց այդպես է մտածում, որ ահա Քոչարյանին դա նստացրեցին բանդ ինչ որ մի քանի ամիս, այ դա պատիժ էր, պատասխանատվություն էր, ոչ դա պատիժ չէր, դա հակառակը քաղաքական դիվիդենդներ հատկացնել էր, դա քաղաքական գործոն սարքել էր եւ այլն։ Այ երբ որ ինքը իրապես քրեա դատավարական պատասխանատվության կենթարկվեր, քրեական որոշակի հոդվածները կապացուցվեին դատարանով, այդ ժամանակ դրանից հետո ինքը ընդհանրապես քաղաքական երկնակամարում երևալու իրավունք չէր ունենա, որովհետեւ հանցանքը որոշակի ուրեմն բարոյական նաեւ բեռ է դառնում
մարդուն հանցագործին դու չես բերի առաջի դեմք դարձնես, նախագահ ընտրես կամ վարչապետ ընտրես եւ այլն։ Դա ընդհանրապես բոլոր տեսակի քա ուրեմն քաղաքական տրամաբանություններից դուրս է, բայց դա չկա, չէ՞։ Հակառակը մենք տեսնում ենք, որ ինքը արդարացված դուրս եկավ եւ դարձավ քաղաքական գործոն։ Հիմա այստեղ այդ մանիպուլյացիաները, որ ինչ որ փորձում են կատարել, այդ թվում ներկա կառավարողները, որ ներկասնել, թե իրենք պատժող են եւ այլն, այդպիսի բան չկա։ Իրենք նույն քաղաքականության հետևորդներ, ինչ որ եղել է Սերժ Սարգսյանի ժամանակ, Քոչեյանի ժամանակ եւ այլն, որի ժամանակ չեն պատժվել ոչ մեկ։ Քաղաքական համաձայնություններ են տեղի ունեցել, ստվերուն կամ չգիտեմ, բացահայտ։ Հասկանալի է։ Տեսեք, դուք ասացիք, ժողովուրդը դժգոհում է, որ ինչու նախկիններին չեն նստեցնում Քոչարյանին եւ այլն, հա։ Այ օրինակ ինչով բացատրել հետեւյալ հանգամանքը, նույն Քոչարյանը հայտարարում է, հպարտանում է այսպես, որ իր ժամանակ տնտեսական երկնիշ աճ է եղել, չնայած տնտեսագետ ներկային, որ դա կասկածի տակ են դնում, ներկայացնում են շինարական փուչիկ, բայց նոր աշխատատեղեր, բազմահազար եւ այլն եւ այլն, բայց այնուամենայնիվ, տեսեք, կան մարդկանց մոտ այդ ատելությունը տվյալ անձին նկատմամբ, ինչպես է մի կողմից այդ տնտեսական բումը զարգացումը եւ ատելությունը, սրանք ինչպես են իրար հետ ապրում, էլ այս գաղափարները։ Դե քաղաքական դիվիդենդները այնպիսի բան են, որ մարդիկ պետք է փորձեն ներկայացնել, չէ՞, ինչ առավելություն, իրենց առավելությունները որտեղ են։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իր առավելությունները նշում է, որ ենթադրենք, ուրեմն բիզնեսի մեջ փայ չեն մտնում, հիմա կոռուպցիանի փրեֆ թե հաղթահարված է եւ այլ եւ այլ, բանտերում մարդ չկա, բանտերում մարդ չկա եւ այլն, ամեն մեկը բան, բայց դրանք ընդհանրապես քարոշչական հնարքներ են, հնարքներ են, բուն, եթե դուք ուզում եք իսկապես հարցի պատասխանը գտնել, թե կար տնտեսական աճ, թե չկար, դա իհարկե ես չէ, որ պետք է պատասխանեմ, հրավիրեք տնտեսագետների եւ իրենք կպատասխանեն, բայց ամեն դեպքում Ռոբերտ Քոչյանի ժամանակ բազում այլ խնդիրներ կային, խնդիրներ եւ առատներ կային, որոնք ուրեմն ես օրինակ սպասում եմ երեք ինքը Ռոբերտ Քոչյանը իր ելույթում ինչ կասի ժողովրդավարության մասին, բացարձակ խոսք չգնաց դրա մասին։ Իր համար ժողովրդավարությունը կատեգորիա չի, նկատի ունեմ քաղաքական իրավունքների, քաղաքացիների քաղաքական իրավունքների պաշտպանության խնդիրը ընդհանրապես քննարկելի չէ։ Այս է շատ լուրջ խնդիր։ Հայաստանը խոստանում է շինհրապարակի վերածելը։ Ամեն մեկը միգուցե իր ուրեմն լավ կողմերը ունի։ Հիմա եթե մարդը ինչ որ մի ձիրք ունի, ըստ էության նորմալ է, երբ որ մատնանշում է, թե ինքը ինչ կարող է անել, այս կամ այն կերպ Ռուսաստանի օգնությամբ։ Իսկ ինչով է կարևոր ժողովրդավարության դիսկուրսը։ Այդ տեսեք, մենք խոսեցինք, որ քաղաքական փոխհրաձգությունը ամեն ինչի մասին է, նաև շատ դեպքերում Հայաստանի ապագայի մասին զրույց չկա, բայց ժողովրդավարության դիսկուրսի բացակայությունը, հա, դրա շուրջ, դա լավ է, վատ է, ինչով է վատ։ Որովհետև Քոչարյանի ուրեմն անձի շուրջ Հայաստանում կա որոշակի նախապաշարմունք, ասեմ, կամ հիմնավոր ուրեմն կասկած, ասեմ, կամ հիմնավորումներ, ասեմ, որոնք կապված են իր ավտորիտար կառավարման հետ, որի դեպքում ըստ էության միգուցե միջև իր մահ, օրինակի համար եմ ասում, այլևս հնարավոր չլինի Հայաստանում քաղաքական այլ ուրեմն կառավարություն ձևավորել իր անձից դուրս։ Նայելով Սերժ Սարգսյանին չի հանձնի իշխանությունից։ Դա չի հանձնի եւ հիմա էլ չի խոսում ընդհանրապես ազատ արդար ընտրությունների որպես արժեք, ուրեմն Հայաստանի այդ ուղով ընթանալու մասին։ Հիմա ձեր համար կարող է դա այս հիմա դիսկուրս չէ, բայց մենք երկարատև ուրեմն Հայաստանի երկարատև ապագայի կառուցման տեսանկյունից պիտի հասկանանք մենք դեպի ռազմավարական առումով դեպի ուր ենք շարժվում, դեպի ավտորիտարիզմ, որը արևելյան, մենք ասենք գտնվելով արևելքում
վերջ առաջ կարող է փոխարինվել այնպեսի այդ ավտորիտարիզմով, որը մեր հարևանների մոտ կա, այդ սուլթանությունն է, խանությունն է եւ այլն։ Մենք այդ ճանապարհով ենք գնում, թե մենք գնում ենք բոլորովին այլ ճանապարհով։ Այլ ճանապարհը ազգային ճանապարհներին կամ եվրոպական քաղաքակրթության հետ կապված ճանապարհներին, եվրոպական արժեքների հետ կապված ճանապարհներին, որտեղ քաղաքական քաղաքացիների քաղաքական իրավունքները պաշտպանված են։ Հիմա սա շատ կարևոր հանգամանք է, միգուցե առաջկա ամիսների համար կարևոր չի, քանի որ այլ խնդիրներ կան, բայց ընդհանուր առմամբ Հայաստանի ապագայի հետ կապված խնդիրներ են։ Մենք կարող է, ես հասկանում եմ, կա նաև դիսկուրս Հայաստանում, որ արդյոք մենք ճիշտ ենք արել, որ գնացել ենք այդ ճանապարհով, միգուցե ավտորիտար կառավարումն էր պետք Հայաստանում, բայց ես նորից վերադառնամ իմ խոսքի սկզբին, երբ որ ներկայացրեցի, որ մենք ընդհանուր առմամբ մեր ներքին քաղաքական կյանքը պայմանավորված է արտաքին քաղաքական ուրեմն գործընթացներով եւ ըստ էության գրեթե 100% է դա, այդ տեսանկյունից ավտորիտար կառավարումը Հայաստանին կարող է տալ այնպիսի հետևանքներ, որի արդյունքում արտաքին կառավարողները, արտաքին խաղացողները շատ հմուտ ձևով ինչ ուզեն անեն Հայաստանում։ Հենց մենակ նրանով, որ ամրացրել են ավտորիտար կառավարումը Հայաստանում, այսինքն անփոփոխելիությունը, այս փոփոխելիությունն է, որ հնարավորություն է տալիս ինչ որ առումով արտաքին այս կամ այն ուժի տակից դուրս գալու հնարավորություն ապահովել։ Բայց եթե միանշանակ ուրեմն ավտորիտար կառավարում է Հայաստանում լինում, այն էլ արտաքին այսպիսի կաշկանդված վիճակում, կախվածության պայմաններում, դա միգուցե Հայաստանին կցում է ուրեմն այդ գնացքին, ռուսական գնացքին, որը որ ժամանակ այդ գնացքը անդունդը գլորվեց, մենք իր հետ անդունդ ենք գլորվում, կամ որ ժամանակ ուրեմն մեզ պետք է մանրադրամի վերածել, նա ուրեմն այդ գնացքը մեզ մանրադրամի է վերածելու, ինչպես երկրորդ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ եւ այլն։ Այնպես որ ժողովրդավարության դիսկուրսը շատ կարևոր դիսկուրս է, մենք պիտի հասկանանք, որ մենք ընտրում ենք հիմա այնպիսի խորհրդարան եւ այնպիսի կառավարություն եւ չապետ վերջնարդյունքում, որը պետք է երաշխավորի քաղաքական իրավունքների պաշտպանությունը քաղաքացիների, առանց սրա մենք ռազմավարական որևէ զարգացում չենք կարող ապահովել։ Վերջում, ինչպես եւ սպասում էր Սյունիքը, Սյունիքի հարցը այս ընտրությունն է լինելու է մեխային թե կուզնույն քարոշչական տեսանկյունից։ Ռոբերտ Քոչյանը երեք հայտարարեց, որ իր պայքարի սիմվոլն է Սյունիքը։ Իրականում ինչ սիմվոլիզմ կա այստեղ, պարոն Սարոյան, եթե հիշենք նույն նրա ժամանակ վարչապետ աշխատած կամ պաշտպանության նախարար աշխատած Արամ Սարգսյանը, Արշակ Քարությունյանը հայտարարում է, որ Քոչարյանի օրոք է քննարկվել, այսպես ասած, մեղրի տարբերակը, դա ըստ էության այն էր, որ Հայաստանի հարավ հանձնվում էր Ադրբեջանին Լաչինի միջանցքի դիմաց, Քոչարյանը իհարկե հերքել էր այս տեղեկությունները, ինչ սիմվոլիզմ կգտնենք այստեղ։ Դե սիմվոլիզմը կապված է այն աշխարհաքաղաքական նշանակության հետ, որն ունի Սյունիքը։ Այնպես է, դա ուրեմն այնպես է գծվել, վերջի 100 տարում այնպես են գծվել սահմանները, ուրեմն Հայաստանի, Ադրբեջանի, Թուրքիայի, Իրանի եւ այլն, որի արդյունքում ուրեմն Սյունիքը դարձել է այդ բոլոր 4 երկրների խաչմերուկը, եւ Սյունիքի այդ գործոնը, գործոնի ամեն դեպի որ երկիր ուղղվածությունը ապահովում է, ենթադրենք դեպի Թուրքիա, դեպի Իրան, կամ դեպի Հայաստան, կամ դեպի Ադրբեջան, այդ երկիրը որոշակի գործոնի է վերածվում, աշխարհաքաղաքական գործոնի է վերածվում։ Այս պահին մենք այդ գործոնը ունենք, մենք կորցրեցինք Ղարաբաղյան ուրեմն խնդիրը որպես գործոն, որով մենք հարաբերվում էինք աշխարհի հետ, Եվրոպայի հետ, Ռուսաստանի հետ եւ այլն, թուրքական աշխարհի հետ, եւ որտեղ մեր գործոնը որոշակի մեծ կշիռ էր ներկայացնում, մենք դա կորցրեցինք, կորցեցինք մեր հիմարության պատճառով եւ այլն։ Հիմա, եթե մենք կորցնենք Սյունիքը, մենք ընդհանրապես որևէ արժեք չենք ներկայացնելու։ Այս պետականությունը իրենից արժեք հիմա շարունակում է ներկայացնել, որովհետեւ կա մեղրի
Կամ մեղրին այդպես ասած այդ մեղրի ենք ասում, բայց ընդհանրապես կապ ստեղծող, թուրքական աշխարհի միջև կապ ստեղծող եւ այլն։ Այս Հայաստան ասածը, որ սեպի նման խրված է թուրքական աշխարհում, այդ գործունը վերանում է, բայց իրականում այդ գործունը ես մի քանի անգամ առիթ եղել ասելու, հիմա ուրեմն առիթից օգտվելով ասեմ, մենք լավ չենք պատկերացնում, որ այդտեղ մենակ մի սեպի խնդիր չի, թուրքական աշխարհում մխրճված սեպի խնդիր, այլ իրականում ներկա Հայաստանը եւ հատկապես Սյունիքը սեպ է նաեւ Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններում։ Այդ սեպը, որ ով հանեց, ով վերցրեց իր ուրեմն տիրապետության տակ, նա այդ գործոնը վերցնում է իրեն։ Այսինքն Ռուսաստանը, եթե Սյունիքը վերցնում է իր տիրապետության տակ, նա հանում է Հայաստանը որպես սեպ թուրք-ռուսական հարաբերություններում լինելու հանգամանքը, այդ գործոնը հանում է, վերցնում է իրեն եւ ինքն է հարաբերվում Թուրքիայի հետ անմիջականորեն։ Քանի այդ գործոնը, այդ սեպը կա Ռուսաստան-Թուրքիա հարաբերություններում, այնպես ինչպես կա թուրքական աշխարհը բաժանող որպես սեպ, այստեղ մենք գործոն ենք եւ մենք կարող ենք այդտեղ որոշակի դերակատարում աշխարհի հետ հարաբերվել, աշխարհը մեզ նշանակություն է տալիս այդ սեպից ելնելով։ Քոչարյանի գործոնը այստեղ նաև նա է եւ նաև Նիկոլ Փաշինյանի, որ Նիկոլ Փաշինյանը մի ձևով է այդ սեպը հանում գործոն որպես ուրեմն Թուրքիա-Ռուսաստան հարաբերություններում, ուրեմն Ռուսաստան-Թուրքիա բալիդերացիական այդ հարաբերությունները ուրեմն գործարկելով, կյանքի կոչելով, իսկ Ռոբերտ Քոչարյանը մի այլ կերպ է այդ սեպը, Հայաստանի սեպի խնդիրը հանում, այսինքն ամբողջությամբ դա տալով Ռուսաստանին որպես աշխարհակահական գործոն, նույն ռազմաբազա ստեղծելու հետ կապված, այնտեղ ռուսական զինուժի իզուր չի, չէ՞, որ նոյեմբերի 9-ի պայմանագրում հայտարարության մեջ ուրեմն այդ կոմունիկացիաների բացման հետ կապված ռուսական խաղապահությանն է տրված, ռուսական նրանք պետք է հսկեն այդ ճանապարհը, դա հենց իմ նկարագրածի բուն մեխն է։ Մի բան է, եթե այդ ճանապարհը գործի, բայց Հայաստանը շարունակի վերահսկողություն ապահովել կամ այդ ուրեմն անվտանգային այդ երաշխիքները տալ, բայց մի բան է, որ Ռուսաստանն է դա անում, դե Ռուսաստանը դա արդեն իսկ կազմակերպել, իրավական դաշտը ստեղծել է, փաստացիորեն դա երբ որ արդեն կյանքի կոչվի, դրանից հետո արդեն Հայաստանը իր գործոն լինելու հանգամանքը, ոնց ասեմ, տասնապատիկ կամ հարյուրապատիկ ընկնելու է։ Այս կան Հայաստանում այնպիսի ուժեր, որ սրա դեմը պատրաստ են առնել, գիտակցում են եւ պատրաստ են առնել, ես չեմ տեսնում դա, հակառակը շատ մեծ սիրով գնում են դեպի հենց այդ քաղաքականությունը կյանքի կոչելու ճանապարով, թե Փաշինյանը, թե Քոչարյանը, ամեն մեկը յուրովի։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, Ֆակտը TV-ի տաղավարում հյուրընկալել էին քաղաքագետ Սարո Սարոյանին։